Նախագահական ինստիտուտի հետ համագործակցության արդյունքում Զարե Մութաֆյանի որդին Կլոդ Մութաֆյանը ցանկություն է հայտնել տեղափոխել Հայաստան իր երջանկահիշատակ հոր ստեղծագործությունները եւ նախագահի աջակցությամբ այդ իրադարձությունը տեղի է ունեցել եւ այդ նկարները այժմ գտնվում են Հայաստանի ազգային պատկերասրահում։ Սա շատ լավ ուղերձ է բոլոր այն մարդկանց, այն մեր հայրենակիցներին եւ ոչ միայն, ովքեր մտորում են տարբեր մշակութային ժառանգությունների ճակատագրի հետ կապված, ինչ բախտ պիտի վիճակվի եւ որտեղ պետք է պահպանել, որ լինի ապահով, որ ծառայի նպատակին, սա շատ լավ օրինակ է, որ բոլորը կարող են վստահաբար համագործակցել Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ եւ նախագահի աշխատակազմը միշտ պատրաստ է քննարկել նման հարցերը եւ ամենայն աջակցություն ցուցաբերել, որպեսզի հայկական արմատներով մշակութային արժեքները պահպանվեն Հայաստանում եւ լինեն հայ ժողովրդի ուշադրության կենտրոնում։ Շատ կարեւոր է ինքը նախադեպը, որ Հայաստանի Հանրապետություն վերադառնում են հայկական արմատներով մշակութային արժեքներ, ինչը մեր կառավարությունն է եւ մեր նախագահը շատ կարևորում են։ Եվ վստահաբար այսուհետ ևս, եթե կլինեն նման ցանկություններ, կոչ ենք անում մեր հայրենակիցներին եւ ոչ միայն, վստահաբար դիմել Հայաստանի Հանրապետության պատասխանատու կառույցներին եւ վստահաբար այդ կառույցները ամեն ինչ կարողանան, որպեսզի այդ մշակութային արժեքները վերադառնան կամ դան այնտեղ, որտեղ նրանք պահանջված են, սպասված են, գնահատված են եւ գտնվում են ապահով ձեռքերում։ Այսօր Հայաստանի ազգային պատկերասրահում մի շատ կարևոր իրադարձություն է եղել։ Կլոդ Մութաֆյանի շնորհիվ եւ նախագահի աջակցությամբ 64 նկար Զարե Մութաֆյանից այս պահին ժամանակավոր հանգրվանել են մեր թանգարանում։ Ինչու եմ ասում հանգրվանել, որովհետեւ այս պահին Հայաստանի ազգային պատկերասրահին այդ աշխատանքները հանձնված են ժամանակավոր պահպանության։ Եվ դա շատ կարևոր է իրականում, որովհետեւ հանձնաժողովի ընտրությունից հետո այդ աշխատանքների մի մասը կհանգրվանի արդեն մշտապես մեր թանգարանում, իսկ մյուս մասը կբաշխվի տարբեր թանգարաններում։ Եվ դա շատ կարևոր է, որովհետեւ դրա շնորհիվ հնարավոր կլինի շուրջ 60 աշխատանք Զարե Մութաֆյանից ցուցադրել եւ ոչ պահպանել միայն պահոցներում, ինչը շատ կարևոր է։ Եվ ես ուզում եմ խորին երախտագիտությունը հայտնել եւ կազմակերպիչներին եւ մեծ արգո նախագահային եւ Կլոդ Մութաֆյանին, որ այս աշխատանքները իրականում իրենց ջանքերով վերադարձել են հայրենիք, որովհետեւ դա էլ շատ կարևոր է, որ այսօր մեր մշակութային ժառանգությունը չի սփռվում աշխարհով մեկ, այլ դրա ինչ որ հատված վերադառնում է հայրենիք, որովհետեւ այսօր ես կարող եմ փաստել, որ մեր ազգային պատկերասրահի 41,000-ից ավելի ցուցանմուշների մեծ մասը այստեղ հայտնվել են հենց նման նվիրալների շնորհիվ։ Հայրս արևմտահայաստաններ եւ Իտալիա ուսումը կատարես, եւ հետո ուրեմն Ֆրանսա ասելես, եւ իր ապոխ շկորզը Ֆրանսա էր, շատ կարևոր անցում էր Ֆրանսա հայության մեջ, բայց երբ որ 70 թվականներուն Ռուսիան կամ լալով հրավիրվեց Հայաստանը, եւ իրեն համար յարի հրաշքմներ խանդավարվեց եւ խենդի մեզ նկարեց թե Հայաստան, թե իր հիշողություններով այդ Ֆրանսա։ Եվ ուրեմն երբ որ մերա 80 թվականին պահան մեծ քանակով նկարներ թողեց, ես երկու քույր ունեմ, վերջապես որոշեցինք, որ ճիշտ դեղը Հայաստանն է։ Հիմա որոշ ցուցանտեսներ ունենք Ֆրանսա, այստեղ էլ ես ցուցանտեսներ կազմակերպեցի իր քորզերով,
պատկերասրահը արդեն մոտ 30 նկար ունի իր մեջ, բայց ուշեցինք լավ գլա, որ ոչ մի պատկերասրահ, այլ մյուս տնկարաներն էլ ունենալու, երկրի տարբեր քաղաքներում։ Եվ արդ ներկայացվեցավ, որ որոշ քանակ մը, շուրջ 60 նկարներ, գրկեմ Հայաստան, և ուրեմն հիմա այստեղ են, և պետք է տարբեր դեղեր պաշխովի, շատ զովանկարներ կան, շատ այլ դիմանկարներ էլ կան, կամ ուղղակի անձեր, կամ իր երևակայության դիմանկարներ, իր ավելի հատուկ քույնն է, իրեն համար ուղղակի կարևոր քույնը, եթե իր նկարները նայեք, բոլորը այդպես կարծես թե գրակ մնե, այսինքն բոլոր քույները, շատ կսիրել քույները։ Ուրեմն ես այդպես ընդրություն մերի, որ Կիշմը իր ամենա սիրած և ամենա կատարված նյութերը հավաքեմ։ Կարծեմ 64 հատ եղան նկարները, տարբեր չափեր, իհարկե։ Եվ հուսամ, որ այդ ձևով իր հիշատակը հավերժանա Հայաստանը։